Դուք մի կարևոր ըստիս արձանագրում կատարեցիք ձեր ելույթի մեջ, որ շատ հեռուն գնացող եզրակացությունների տեղիք է տալիս եւ մենք այդ բանավեճը պետք է ամբողջապես լիարժեք իրականացնենք։ Խոսքը վերաբերում է հետեւյալին։ Դուք ըստ էության պատերազմի սանձազերծումը համարեցիք նաեւ հետևանք մեր ոչ հստակ դիրքորոշումների Ղարաբաղի հետ կապված, որ մինչև հիմա ունեցել ենք, եւ շփոթի հետ կապված, որ այդ հարցերում առաջացել է։ Այո, դա իսկապես այդպես է, բայց այդ շփոթը առաջացել է ձեր ժամանակ։ Այն ժամանակ ձեզնից առաջ հայ ժողովուրդը շատ հստակ արձանագրել է, թե ինչպես է պատրաստվում լուծել Ղարաբաղի հարցը։ Եվ դա եղել է թե հանրաքվեներով ամրագրված Ղարաբաղի երկու, թե նաև հռչակագրերով ըստ էության, որոնք որ բացառիկ փաստաթղթեր են, որոնք միաձայնությամբ են ընդունվել։ Թե Հայաստանի, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հռչակագրերի մասին է խոսքը։ Ըստ այդ մոտեցումների հանրաքվեն փաստել է մի շատ կարևոր լուծման ուղղություն, որ դուք ասեցիք, այո, տարածքներ կարգավիճակի դիմաց, բայց այնտեղ շատ հստակ հերթականությունն է նշված, կարգավիճակ հետո տարածքներ։ Եվ ուրեմն եթե դա լավ չի ընկալվել, դա այլ հարց է, բայց սևով սպիտակի վրա գրված է եւ դա հստակ է։ Ինչ վերաբերում է միացման եւ անկախության հակադրմանը, միացումը մեր համար միշտ եղել է ռազմավարական նպատակ, իսկ անկախությունը եղել է այդ նպատակին հասնելու մարտավարական հանգրվան։ Ձեր ժամանակ շփոթ է առաջացել։ Դուք սկզբից եկաք եւ խոսեցիք ըստ էության անկախության տեսակետից, որ չեք կարող ներկայացնել Ղարաբաղը, որովհետեւ Ղարաբաղի կողմից չեք ընտրվել եւ պետք է Ղարաբաղը բանակցություններին մասնակցի որպես լիահավասար կողմ, շատ ճիշտ է։ Հետո ասեցիք Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ։ Այսինքն միաժամանակ զուգահեռ միացումը եւ անկախությունը իրար հակադրվում են։ Հաջորդաբար դրանք իրար լրացնում են։ Հետո վերջում ավելի անհասկանալի բան ասացիք։ Այնպիսի լուծում պետք է լինի, ավարտվում է, որ բավարարի Հայաստանին, Ղարաբաղին, Ադրբեջանին։ Այդ ինչ աճպարարությամբ այդպիսի լուծում էր հնարավոր գտնել եւ հետո պարզվեց, որ այո, ունեցանք մի լուծում, որը բավարարեց միայն Ադրբեջանին։ Այս հարցը ինչպես եք դուք ներկայացնում որպես պատմական այնպիսի մի ձախողում, որի արդյունքում մենք ունեցանք պատերազմ։ Ես ասացի, որ դե շփոթը առաջացել է ձեր ժամանակ։ Շնորհակալ եմ, պարոն Ռուստամյան, ուղղակի մի դիտարկում առանց որևէ այլ բան նկատի ունենալու, հիմա դուք համարում եք, որ Ղարաբաղի հարցը լուծված է, եթե այստեղ պետք է խնդիր եմ տեսնում, որովհետև ձեր այդ արձանագրումը ուղղակի համահունչ է Ադրբեջանի արձանագրմանը եւ ես չեմ կարծում, որ ճիշտ է, որ Հայաստանի ազգային ժողովում հնչի այդպիսի դիրքորոշում։ Երկրորդը, տեսեք, հենց ձեր հարցի մեջ ես փորձեմ գտնել ակնկալվող պատասխանը։ Դուք ասում եք, որ Արցախի ժողովուրդը հանրաքվեով լուծել է այդ հարցը կարգավիճակի։ Եթե այդպես է, ինչու է Հայաստանի Հանրապետությունը սկսած 2000-ական թվականներից բանակցել Ղարաբաղի կարգավիճակը ճշգրտելու հարցով, հանրաքվե անցկացնելու հարցով։ Այսինքն Ղարաբաղում քանի հատ հանրաքվե պետք է տեղի ունենա։ Մի անգամ տեղի է ունեցել Գերագույն խորհրդի եւ ազգային խորհրդի որոշում։ Հետո տեղի է ունեցել հանրաքվե, հետո ընդունվել է սահմանադրություն, հետո էլի մի հատ էլ հանրաքվե պետք է տեղի ունենա, հետո այդ հանրաքվեի արդյունքները արձանագրելու համար մի հատ էլ հանրաքվե։ Այսինքն այս պրոբլեմատիկան մենք հասկանում ենք, դուք հակասությունների մասին եք ասում, այդ ոնց է որ մի կողմից Արցախի ընդունված սահմանադրությամբ այդ նույն տարածքները համարվում են Արցախի հանրապետության մաս, իսկ Հայաստանի հանրապետության օրենսդրությամբ համարվում են Ադրբեջանի մաս։ Այսինքն այդ հակասությունները ի վերջո հասել են կուլմինացիայի եւ պատերազմը, այո, մեր ժամանակ է եղել, բայց պատերազմի մասին այս ամբիոնից հայտարարել է
ձեր ընտրած վարչապետ Սերժ Սարգսյանը, ինչ արած բան նկատի չունեմ, ձեր ընտրած նկատի ունեմ դե յուրե, ուրիշ նկատի ունեմ որևէ այլ ենթատեքստ չեմ դնում պատասխանի մեջ։ Այս ամբիոնից 2018 թվականի ապրիլի 17-ին հայտարարելով երկու բան, որ բանակցային գործընթացը կանգնած է եւ լավատեսություն չի ներշնչում, որովհետեւ Ադրբեջանի դիրքորոշումները, ակնկալիքները բանակցային գործընթացից անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Եվ երկրորդ արձանագրումը, որ այլևս երկար ժամանակ մենք չպիտի հույս ունենանք, որ Ադրբեջանը թողնելու է ռազմական ճանապարհով հարցը լուծելու իր մոտեցումը։ Այդ պատերազմը, այս ամբիոնից ուրիշ մարդ է հայտարարել դրա գալը։ Եվ այդ հակասությունները, որ ասում եք իմ ժամանակ, դրանք եկել հասել են կուլմինացիայի, այո։ Եվ եղել են, այո, ես չեմ հերքում։ Բայց ասում եք ներողություն եմ խնդրում, ժամանակը սպառվել է, բայց դուք ասում եք, որ եւ ինձ քննադատում են դրա համար, որ ես ասել եմ, որ բանը Ղարաբաղը Հայաստանը եւ ինձ դրա համար քննադատել է նաեւ ձեր քաղաքական ուժի առաջնորդը 1998 թվականի մարտի 7 Ռոբերտ Քոչարյան։ Իմ համար 1998 թվականի մարտի 7 իմ համար Հայաստանի ղեկավար, իմ համար 1988-ից մինչև այսօր Ղարաբաղը եղել է, կա եւ մնալու է Հայաստանի մեկ մաս։ Ես սխալվել եմ, որ ասել եմ, ուրեմն ես շարունակել եմ նախորդների սխալ ուղեգիծ։ Շնորհակալ եմ։ Ուրեմն լավ ես չհասկացա, թե այդ իմ որ ասած առաջարկներ, որ Ադրբեջանին պետքա դուր գա, այսինքն եթե ես ասում եմ կարգավիճակ ստանանք, հետո տարածքների մասին խոսենք, այդ Ադրբեջանի դի դուր գա, Ադրբեջանը հենց դրա դեմ է պայքարել միշտ։ Ամբողջ խնդիրը հենց տեղը շեղվել եք դուք դրանից, այո, այն ինչ որ հիմա տեղի է ունեցել, դա եղել է Ադրբեջանի օգտին, որովհետև տարածքները հիմա վերահսկում է Ադրբեջանը, կարգավիճակ չկա։ Այս ենք կորցրել, գլխավոր հաղթաթուղթը մենք կորցրել ենք եւ կորցրել ենք ձեր իշխանության օրոք։ Եվ այս է խնդիրը, նորից եմ կրկնում, այո, Ղարաբաղը Հայաստանի մաս է, որպես ռազմավարական նպատակ, այդ դուք այդ չեք կարողացել ընկալել, դրանք զուգահեռ չի կարելի տանել եւ ասել անկախ է եւ ասել միացում, իրար հետ զուգահեռ դա չի կարող լինել, դրանք իրար կհակասեն, բայց հետևողականորեն գնալ հերթականության ճանապարհով, իսկ ասեցին, որպես ռազմավարական նպատակ դա եղել եւ մնացել է միշտ, բայց որպես մարտավարական հանգրվան անկախությունն է եղել, որտեղ որևէ մի կասկած դուք ունեք, որ եթե անկախությունը Ղարաբաղի ճանաչվեր, հասներ դրան, որ ճանաչեր Ադրբեջանը, միանգամից կհամաձայնվեր, որ միանան իրար, որտեղ չէր ուզենա, որ երկու հայկական անկախ պետություններ լինեն, երկու ձայն ունենան Բաքվում։ Այսինքն սրանք բոլորը հաշվարկված են եղել, դուք եկել եք այդ ժառանգությունը չեք յուրացրել, այս է ամբողջ խնդիրը, ձեր պրոբլեմը այս իշխանության, սա է, դուք համարել եք, որ ձեր կետից կսկսեք, բայց մոռացել եք, որ պետք է ուսումնասիրեք այդ ժառանգությունը, ուսումնասիրեք, բոլորին կանչեիք, ամեն օր այդ հարցով զբաղվեիք, նախկին նախագահներին էլ, արտգործ նախարարներին էլ, այս է որ չեք արել։ Պարոն Ռուստամյան, դուք ձեր խոսքում կարծում եմ տեսագրված եք եւ կարող եք ստուգել, ես շատ ուշադիր եմ լսում, ինչ ասվում է, դուք ասացիք, որ ես ասացի, որ Ղարաբաղի հարցի լուծումը պետք է ընդունել լինի Ադրբեջանի ժողովրդի համար, Հայաստանի ժողովրդի համար, Ղարաբաղի ժողովրդի համար եւ ասացիք, արդյունքում լուծվեց այնպես, որ ձեռնտու էր միայն Ադրբեջանին։ Ես ասում եմ, հիմա դուք փաստորեն համարում եք, որ Ղարաբաղի հարցը լուծվել է եւ դե շատ լավ է, ես ուղղակի իմ խնդրանքն է, որ այդ ձևակերպումներին ուշադիր լինեն, որովհետեւ հիմա ես երաշխավորում եմ, որ այդ ձեր ասածը որպես վերնագիր մենք կտեսնենք այն տեղերում, որտեղ ցանկալի չէ, որ հղում անելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորին այդպիսի վերնագրեր լինեն։ Ինչ վերաբերվում է ժառանգությանը, ես էլի ասում եմ, ես չեմ խուսափի քննադատությունից եւ կարծում եմ, որ ասվածի մեջ
միշտ էլ կա փաստարկ եւ պետքա ուշադիր լինել, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա։ Այս ամբիոնից բանակցողը Հայաստանի Հանրապետության արձանագրել է բանակցությունների փակ ուղային իրավիճակը։ Վիդեոները կան, րոպեով, ժամով, մեջբերումով։ Դուք ասում եք, ասել եմ Ղարաբաղը Հայաստան է, ես ասում եմ ձեր քաղաքական ուժի լիդերն էլ է ասել ժամանակին։ Եվ հաջորդը, եթե դուք ասում եք, որ հանրաքվե, ես ասում եմ հանրաքվեից հետո նոր հանրաքվեի մասին բանակցելը ո՞րն է։ Մեկ կարա բացատրի ինձ։ Դե հայ ժողովուրդը երբ որ կներեք, հետո կներեք, երբ որ հիմա բանակցություններով այդ ձեր ասած հանրաքվե ինստիտուտը եւ ես ամբիոնից առիթ ունեցել եմ նախորդ գումարման ժամանակ ասելու, եկել բերվել է մի հանգրվանի, որով ձեր ասած ժառանգության արդյունքում այդ հանրաքվեին հայ ժողովուրդը չէ միայն որ պիտի մասնակցեր, այլ պիտի մասնակցեր եւ առնվազն իմ ասացի առաջին մասը հանրապետական կուսակցության փոխնախագահը իմ ելույթից հետո հրապարակային ընդունել այդ փաստը, հրապարակային է ընդունել եւ չէ, այդ Ադրբեջանով մեկը լնել, այդ երկրորդ հարցն է, առնվազն Ղարաբաղում եւ ես ասել եմ, ես ամբիոնից շատ երկար խոսել եմ բնակչություն եւ ժողովուրդ եզրույթների եւ հետագա մեկնաբանությունների մասին, այն նույնիսկ հայկական մեկնաբանությամբ, հայկական կողմի մեկնաբանությամբ, Ղարաբաղում այդ պոտենցիալ հանրաքվեին պիտի մասնակցեին Ղարաբաղի հայ եւ ադրբեջանցի բնակիչները, եւ սա ընդունել է հանրապետական կուսակցություն, այսինքն կներեք, բայց ընդունել չընդունել թեմա չի, սևով սպիտակի վրա գրված է։ Իսկ Ադրբեջանը այդ բանակցային բովանդակության մեջ կարողացել է ներմուծել մի այնպիսի ձևակերպում, որ իրեն հնարավորություն կտա ասել, որ այդ հանրաքվեն պետքա տեղի ունենա Ադրբեջանի ամբողջ տարածքում, որովհետև Ադրբեջանի սահմանադրության համաձայն կարգավիճակի հարցով առանձին վերցրած հատվածում չի կարող լինել առանձին վերցրած հանրաքվե։ Եվ այս մասին ես շատ մանրամասն ասել եմ։ Իսկ ձեր քննադատության երկրորդ հատվածը ես կընդունեմ։ Այն իմաստով, որ գուցե ավելի սերտ կամ պետք էր որևէ, այսպես չգիտեմ, ֆորմատ ձևավորել, որտեղ այս բոլոր հարցերը կքննարկվեին, բայց թույլ տվեք ասել, որ իմ համոզմամբ դա ոչինչ չէր փոխի, որտեղ մենք ի վերջո գալու ենք հանգել մի հանգրվանի, մենք համաձայն ենք առանց կարգավիճակի ճշգրտման վերադարձնել կամ հանձնել կամ զիջել կամ ոնց ուզում եք ձևակերպեք այդ 7 շրջանները։ Այս է հարցը, ու գիտեք ինչ, մնացած ամբողջը սոուս է եղել, ողջ բանակցային հարցը էս է եղել, մենք պատրաստ ենք դա անել։ Եվ ես այդտեղ ուզում եմ վերադառնալ այն դիտարկմանը, որ շատ դիպուկ արվել է, որ մի երկրում, որտեղ 15 տարի եղանակի տեսության ժամանակ ցույց է տրվել քարտեզ, որտեղ, այսինքն մենք ինչ, եւ այդ հակասությունը այդտեղ է։ Շատ կարևոր հարց է բարձրացում կամ ելույթուն ասում է եւ ինչ այլոց ձեր քաղաքական ուժի ղեկավարը նույնպես ասում է մեր հայրենիքի 70%-ը կորսվել է։ Բա հայրենիքի, եթե դա մեր հայրենիքի 70%-ն է, բա հայրենիքի վերադարձի շուրջ, հայրենիքի հանձնման շուրջ, հարգելիներս, ինչ եք բանակցել։ 17 տարի հայրենիքը դարձնում են բանի բանակցության առարկա։
Բայց դրա համար եմ ասում, այդ ձեզ թվում է, որ ժողովուրդը Շնորհակալ եմ։